Արցախի դեմ պատերազմի հաղթանակի կապակցությամբ երեկ Բաքվում անցկացված հանդիսավոր զինվորական շքերթի ժամանակ Իլհամ Ալիևի եւ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողքին տրիբունայում կանգնած էին մարդկության դեմ ծանրագույն հանցանք կատարած մարդիկ։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, ում մասին է խոսքը։ Եթե 21 թվականի շքերթի ժամանակ այդ խոշոր պլանով նկատվում էր տեսանյութերում Ռամիլ Սաֆարովի դեմքը, ապա այս անգամ նրան չենք նկատել, դրա փոխարեն տրիբունայում հենց Ալիևից եւ Էրդողանից ոչ հեռու նկատվել էր Իբադ Հուսեյնովը, ոմն մի ռազմական հանցագործ, որը հայտնի էր դարձել նրանով, որ Արցախյան պատերազմի ժամանակ լինելով դիվերսիոն ջոկատի հրամանատար, անձամբ գլխատել էր մի քաղաքացի բնակչի, խաղաղ բնակչի, Մարտունի շրջանի գյուղերից մեկի բնակիչ Ռուբիկ Բաբաջանյանին եւ նրա կտրած գլուխը ձեռքին լուսանկարվել էր։ Եվ այդ լուսանկարը մինչ օրս տարածվում է համացանցում, այն դժվար չէ գտնել։ Եվ ահա այդ մարդուն հրավիրում են տրիբունա, կանգնեցնում են Իլհամ Ալիևի եւ Էրդողանի կողքին, հավանաբար դրանով ուզենալով ինչ-որ բան ասել։ Այդ Իբադ Հուսեյնովը նաև հայտնի էր դարձել նրանով, որ հորիներ էր առասպել այն մասին, թե իբր նա էր սպանել Մոնթե Մելքոնյանին, բայց իրականում Մոնթեն բոլորովին այլ տեղում է սպանվել, անգամ ուրիշ օր է այդ դեպքը տեղի ունեցել, եւ նույնիսկ ադրբեջանցի լրագրողները բացահայտել էին այդ սխալը, այդ սուտը եւ այդ մարդուն բացահայտ ստախոս էին անվանել։ Չնայած դրան իր մասին շարունակում են ֆիլմեր նկարահանել, գրքեր գրել եւ նա ազգային հերոսի կոչման է շնորհվել։ Եվ այդ մարդու կողքին են կանգնում ոչ միայն Իլհամ Ալիևը եւ Էրդողանը, ինչպես ասացի, այլ նաեւ Պակիստանի նախագահ վարչապետ Շարիֆը, Սլովակիայի փոխվարչապետը, Դուբայի թագաժառանգը, Սերբիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, Ղազախստանի եւ Ղրղստանի պաշտպանության նախարարները, Սաուդյան Արաբիայի ու Ուզբեկստանի պաշտպանության փոխնախարարները։ Ինչ շատ հետաքրքիր է, արդյոք գիտեին նրանք, որ իրենց կանգնեցնում են մարդկության դեմ հանցանք կատարած մարդու հետ մի շարքում կամ հարևան շարքում, ոչ հեռու։ Սլովակիայի պաշտպանության փոխվարչապետի ներկայությունն էր այս շքերթում փոքրինչ անսպասելի, հա, նա Եվրամիության անդամ հանդիսացող պետության միակ պաշտոնյան է, ով ներկա էր։ Մնացածին բոլոր շատերին հրավեր ուղղված է եղել, բայց բոլոր Եվրամիության անդամ պետությունների ներկայացուցիչները ձեռնպահ են մնացել։ Սլովակիան համարել է, որ իր պարտքը պետք է լինի այնտեղ ներկայացված լինել։ Դա իհարկե զարմացնում է։ Ավելի քիչ է զարմացնում Սերբիայի զինված ուժերի գլխավոր շտաբի հրամանատարի ներկայությունը, մանավանդ հաշվի առնելով այն, որ այդ նույն շքերթի ժամանակ ադրբեջանցիները ցույց տվեցին Սերբիայից գնված Նորա B-52 տեսակի հաուբիցները։ Անցած տարի ստորագրվել էր համապատասխան պայմանագիրը եւ 48 տեսակի այդ հաուբից արդեն Ադրբեջանում է։ Այսպիսով Սերբիան շարունակում է զինել Ադրբեջանին։ Եվ այս անգամ առաջին անգամ է սերբական ռազմական տեխնիկան ներկայացնում նույն շքերթում թուրքական ռազմական տեխնիկայի հետ։ Տասնամյակներ, հարյուրամյակներ շարունակ սերբական զենքը թուրքական զենքին հակադրվում էր եւ Օսմանյան շրջանի կառավարման օրոք։ Բայց ադրբեջանցիները ոչ բոլոր իրենց դաշնակիցներին են հրավիրել։ Օրինակ մոռացել են հավանաբար Թալիբանի ներկայացուցիչներին հրավիրել, թեև Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ թալիբները ուղղակի մասնակցություն են ունեցել։ Ալ-Քաիդայի սիրիական մասնաճյուղ Ջեղբատ ան-Նուսրայի ներկայացուցիչներին չեն հրավիրել, թեև այդ տխրահռչակ խմբավորման հարյուրավոր վարձկաններ Արցախյան պատերազմին մասնակցել էին, իսկ նրանցից երկուսը Իդլիբի բնակիչ Յուսուֆ Ալաբեդ Ալ-Հաջին եւ Համայի բնակիչ Մխրեբ Մոհամմադ Ալ-Շխերին անգամ գերեվարվել էին եւ հայտնվել էին ուրեմն համապատասխան վայրում, այժմ որտեղ են նրանք գտնվում իդեպ չգիտեմ։ Եվ այս շարքում իհարկե շատ լավ կնայվեր Սիրիայի ներկայիս նախագահ Ահմեդ Աշ-Շարան, որի անունը մինչ վերջերս Ալ-Ջուլանի էր, բայց նրան եւս Ադրբեջանի իշխանությունները որոշել են չհրավիրել։ Արտյոմ, իդեպ Հայաստանում էլ Ռուսաստանի դեսպանն էր երաշխ այցելել հարգագիտուրք մատուցելու զոհված ռուս օդաչուների հիշատակին։ Այո,
այդ նույն օրը, որը Ադրբեջանում որպես ազգային տոն են նշում, այդ նույն օրը ադրբեջանցիները սպանել էին երկու ռուս օդաչուների, ընդ որում Հայաստանի օդային տարածքում, եւ այդ օրը եւ Ռուսաստանի դեսպանը եւ 102-րդ ռուսական ռազմաբազայի եւ Էրեբունի ավիաբազայի հրամանատարը այցելել էր այն հուշարձան, որը բացվել է այդ տեղում հարգանքի տուրք մատուցելու։ Դեսպանը ելույթ է ունեցել, սակայն ոչինչ չի ասել այն մասին, թե ինչ է եղել այն մարդկանց հետ, ովքեր մեղավոր են եղել այդ մարդասպանության մեջ։ Արդյոք նրանք պատժվել են։ Մենք գիտենք, որ որևէ պատիժ ոչ մեկ չի կրել, հակառակ դեպքում հավանաբար մամուլում դրա մասին հրապարակում կլիներ։ Իդեպ հատկանշական է, երբ Մոսկվայի եւ Բաքվի միջև հարաբերություններում որոշակի լարվածություն առաջացավ, այդ քրեական գործը այդ փաստի կապակցությամբ վերանայել էին եւ ավելի կոշտ հոդվածով էին մեղադրանք ներկայացրել Ռուսաստանում։ Եթե ի սկզբանե անզգուշությամբ հասցված սպանության մասին էր խոսքը, ապա դրանից հետո արդեն խոսքը գնում էր դիտավորյալ սպանության մասին եւ երկու եւ ավել անձանց դեպքում։ Ադրբեջանի ռազմական դատախազությունը հարուցել է համապատասխան քրեական գործ, սակայն մինչ օրս ոչ մեկին մեղավոր չի ճանաչել եւ չի պատժել։ Նույնը վերաբերվում է նաեւ 23 թվականի սեպտեմբերի 20-ին Արցախում սպանված 5 ռուս խաղաղապահների գործի հետ կապված։ Թեև այնտեղ նույնպես կարծես քրեական գործ է հարուցվել, անցել է արդեն ավելի քան 2 տարի եւ ոչ մեկ մեղավոր չի ճանաչվել եւ ոչ մեկ ամբաստանյալի աթոռին չի հայտնվել։ Շնորհակալություն, Արսեն։